Բարի գալուստ Լոռու մարզ, բարի գալուստ Քոավ Սմարթ կենտրոն։ Արդեն ավանդաբար երրորդ տարին է իրականացնում ենք Վահե և Լյուսի մրցանակաբաշխությունը և նպատակն է Լոռու մարզի երիտասարդներին, պատանիներին հնարավորություն տալ արվեստի յոթ ուղղություններով ստեղծագործել, իրենց աշխատանքները ներկայացնել և դրամական պարգևներ ստանալ։ Երբ որ դու մրցանակ ես ստանում, դա նույնպես քո համար կարևոր է համարվում, ոնց որ դահլիճում լսվող ծափերը։ Այսինքն դու դրանից ոգևորվում ես, շարունակում ես արարել։ Նման տիպի մրցույթները խթանում են արվեստի զարգացմանը մեր երիտասարդ սերնդի մոտ ու այսօրվա մրցույթում էլ մենք հենց տեսանք մի շարք փայլուն մասնակիցների և նրանց ելույթները, որոնք փոխանցեցին պատմության այնպիսի դրվագներ, որ ուղղակի հիանալի էր այս ամենը տեսնելը և զգալը։ Իմ համար կարևոր է, որ իմ աշխատանքները գնահատեն։ Ես շատ եմ ուզում դառնալ դերասան, և այս մրցույթը շատ է օգնում երեխաներին ինքնադրսևորվել և մանկուց ծանոթանալ բեմի հետ։ Այս տարի աննախադեպ 560 դիմորդ ենք ունեցել, գնալով տաղանդների բացահայտման հնարավորությունը ընդլայնվում է, ինչը շատ կարևոր է մեզ համար որպես արվեստի ուղղությունը խրախուսող կենտրոն։